Մենայր մեր աստված, շնորհակալ ենք, որ մեզ քո այդ մեծ ծրագրի, քո ավետանի մասն ես արել, ով էինք մենք Տեր, ոչ մեկից լավը չէինք ու որևէ արժանիք չունեինք ինքներս մեր մեջ, երբ որ գալիս ենք քո մեծության առաջ, հասկանում ենք, որ մեր ընտրելու մեջ միայն քո սերն ու շնորհքն է եղել Տեր, ում քո առաջ մենք պարծենալու ոչինչ չունենք մեզանից, ով որ պարծենմա թող Տիրոջ մով պարծենա։ Մեր միակ պարծանքը մեր կյանքում դու ես Տեր, օրհնիր մեզ, օգնիր մեզ գտնելու մեր տեղը քո այդ մեծ գործի ու ծրագրի մեջ, անելու մեր մասը քո այդ մեծ կարևոր փրկության այդ մեծ պատմության մեջ, Հիսուսով, խոսիր այսօր մեր սրտերին, բաց մեր մտքերը, հասկանալու, ճանաչելու քո ճանապարհները, գտնվելու քո կամքի մեջ, կատարելով քո կամքը, փառավորելով քեզ, մինչև դու կգաս մեր Տիրոջ Հիսուսի անունով, ամեն։ Բացեք իմ հետ խնդրեմ Հովանու ավետարանը, որ եղբայրների հետ հանդիպում եմ, ճիշտ նկարագրված Աստծո խոսքում, որտեղ ինչ որ անում են իրենք, այդ լույսի ու խավարի բախումն է, ու այն ինչ որ Հովանես ավետարանիչը նկարագրում է իր ավետարանի հենց սկզբում, հենց առաջի գլխում տեսնում ենք այդ մեծ կոնֆլիկտը, մեկի չորսից կյանքը նրանով էր և կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարի մեջ էր լուսավորում, և խավարը նրան չճանաչեց։ Հենց ամենասկզբից տեսնում ենք այդ լույսի ու խավարի իրականությունը, հղումը ծնդոց առաջի գլխում այդ արարման պահն է, որ խավար կար ու Աստված ասես լույս լինի, հա, բայց այստեղ Հովանեսը չի խոսում ուղղակի ֆիզիկական լույսի մասին, նույնիսկ Աստծո փառք լույսի մասին, որը ծնդոց մեկում ավելի շատ այդ շաքայնան, այդ Աստծո ներկայության լույսը, այդ այն անմերձենալի լույսն է, որ Աստծո բնությունից է, Աստծո բնությունն է, որ Պողոս ասում է բնակվում է անմերձենալի այդ լույսի մեջ, հա, ու հետաքրքիր է, հենց առաջի օրը Աստված ասեց լույս լինի, բայց լուսատուներին ստեղծեց չորրորդ օրը, նկատում եք, բույսերը նույնիսկ երրորդ օրը ստեղծվեցին, բայց արևը լուսատուները ավելի ուշ ստեղծեցին, որտև կյանքը պայմանավորված չի զուտ ֆիզիկական, ֆիզիոլոգիական երևույթներով, կյանքը պայմանավորված Աստծով, Աստծո անձով, դա Աստծո անձն է, որ դրսևորվում է կյանքի մեջ, և Հովանես այստեղ շեշտում է այդ, նրանով էր կյանքը կամ նրա մեջ էր կյանքը, և կյանքը ինչն էր, կյանքը մարդկանց լույսն էր, ինչ են տեսնում մարդիկ, մարդկանց լույսը աստվածաբանությունը չի, մարդկանց լույսը կրոնական ծեսերը չի, մարդկանց լույսը եկեղեցի գալ գնալը չի, մարդկանց լույսը աստվածաշունչ կարդալը չի, աստվածաշունչ անգիր իմանալը չի, մարդկանց լույսը ինչն է, կյանքը, Հովանես ասում է, եւ կյանքը մարդկանց լույսն էր, դու կարող մտածես, ախ Երանի ասենք, ես Հովի պես, Կարենի պես, կամ ինչ-որ Հայկի պես, Սերգեյի պես, Քարոզել իմանայի, Զարայի պես, Փարաբանել իմանայի, այ որ չեմ կարողանում այդպես, գիտես էական չի, թե քո պարգևը ինչպիսին է, էական չի, թե քո հոծությունը ինչպես է դրսևորվում, էականը քո կյանքն է, կյանքն է մարդկանց լույսը, հոծությունը չի, աստվածաբանությունը չի, Քարոզները չի, չգիտեմ, կազմակերպված ինչ-որ կրոնական արարողությունները չի, լույսը, դա մարդկանց կյանքը, մարդկանց լույսը դա կյանքն է, կյանքը, որ ես ու դու ապրում ենք, մեր հարևանները, մեր ընկերները, մեր ծանոթները, ինչ են տեսնում մեր կյանքում, դա է լույսը, ոչ թե ինչ խելոք բառեր ենք մենք իրանց ասում, անգիր համարներ ենք ասում, փորձում ենք իրանց զորով բերենք ապաշխարության, որտեղ իրանք պետք է փրկվեն,
Բայց իրանք նայում են մեր կյանքին, ասում են, ես քո պես չեմ ուզում լինեմ, դու ինձ ուր ես ուզում տանես։ Քո կյանքը ինձ համար լույս չի։ Լույսը դա հաճելի է, լույսը դա տաք է, չէ՞, տաքություն է լույսը, լույսը պայծառություն է, լույսը հաճելի է։ Հա մենք ձգտում ենք լույսի, հա։ Լույս մենք ստեղծված ենք դենց ասած լույսը սիրելու ունակությամբ։ Բայց եթե որ իմ ու քո կյանքը ոչ մեկին հաճելի չի, լույս չի, դենց ասած ինչ ապաշխարությունից ենք խոսում, ինչ գրավելուց ենք մարդուն խոսում, կամ հենց սկզբից տեսնում ենք այդ լույսը խավարի մեջ է ու խավարը չտիրեց իրան, չճանաչեց իրան, այդ բառը ոնց որ կոնֆլիկտ է նկարագրում։ Որև այո, լույսի ու խավարի կոնֆլիկտ կա, հենց ամենասկզբից կա։ Ես ու դու չենք հորինել այդ կոնֆլիկտը, ինքը արդեն կա, մենք ուղղակի ներգրաված ենք իրա մեջ, մենք հայտնվում ենք, մենք սկզբից ուղղակի խավարի կողմից ենք, հետո մեկ էլ Աստծո ողորմությունով, Աստծո շնորհքով դառնում ենք լույսի որդիներ, հա, ու դառնում ենք լույսի կողմից, ու ինչքան էլ խավարը խիտ է ու խտանում է, որտեղ նաև հիմա տեսնում ենք, որ խավարը շատ ավելի է խտանում, ինչքան խավարը խտանում է, այնքան լույսը ավելի պայծառ է դառնում, գիտեք, նկատել եք այդ, եթե այս դահլիճում բոլոր լույսերը անջատենք, բոլոր լույսերը ու լինի խավար, լուցկու լույսը անգամ, մի մոմի լույսը անգամ, ամբողջ դայլի, պես ծայրից ծայր կնկատվի, բայց եթե լույսերը վառենք, ձեր մոմի լույսը չի երևա արդեն այն անկյունում, որտեղ մյուս լույսերը քանգարեն իրան, բայց եթե խավարը խտանում է մեր շուրջը, այդ նշանակում Աստված մեր լույսը ավելի պայծառ է դարձնում շատերի համար, հալելույա, շատերի կյանքում խավարը շատացել է, մտածում եք անշո բան սխալ է, չէ՞, լույսը պայծառանում է, լույսը պայծառանում է, ախնդիրը դժվար է, մենք նաև դժվար ժամանակում ենք ծնվել, վերջի ժամանակում, եւ որ խավարը ավելի խիտ ալինելու, ավելի դժվար է լինելու, բայց միևնույն ժամանակ, եթե Աստված մեզ որոշել է այս ժամանակի համար, ուրեմն ինքը վստահ է, որ մենք այս ժամանակում այս խնդիրները, այս խավարի հարցերը լուծելու ենք։ Հալելույա։ Հալելույա։ Բարտիրոջը, դու ճիշտ մարդ ես, ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին։ Աստված չի վրիպել, չի սխալվել։ Քո կյանքը իրան լրիվ բավարար է լույս լինելու, լույս տալու քո շուրջ եղած մարդկանց, քո շուրջ եղած խավարի մեջ։ Պատասեք ամեն, մենակ Սերգեյն է հավատում ինձ։ Դուք հավատում եք, որ Աստված չի վրիպել, չի սխալվել ձեզ ընտրելուց։ Իդեպ ասեմ, ձեզ մի նայեք այդ հարցով, եթե նայեք ձեզ, կասեք, հա, տեր սխալվել ես, այ, այն կողքինս ավելի զորավոր է, ինքը հա, ես չէ, մի նայիր քեզ, նայիր Տիրոջը, Տերը իրա վրա է վստահ եղել նաև, ոչ միայն քո վրա է վստահ, իրոք վստահ նաև քո, Տերը վստահում է քեզ, Տերը չի ասում, ա, դու ոչինչ ես, ես քեզ չեմ վստահում, ես ինձ եմ մենակ վստահում, չէ, Տերը քեզ վստահում է, բայց նաև ավելի շատ վստահում է ինքը իրան, դաբար ինքը վստահ է, որ մեր միջոցով, քո միջոցով կատարի են, ինչը որոշել է, ինչ ինքը ընտրել է, 14 խոսքում հետաքրքիր է, այդ լույսը մի քիչ ավելի բացում է Հովհաննես, ընդհանրապես Ավետարանը սկսում է այնպես միստիկ, ճիշտ մառախուղի մեջ պատկերներով, որոնք աղոտանում են, երբ դուք մառախուղով անցնում եք, ինչ-որ բան եք նշմարում, հա, հեռվում մառախուղի մեջ, եւ այդ պատկերը հստակ չի, չէ՞, ինչ-որ ֆիգուրա, ասում եք մտածել, թե սենց ինչ է, ծառ է, թե մարդ է, թե ասենք շինություն է, ինչ-որ, ինչքան մոտենում եք, այնքան սկսում է հստականալ, չէ՞, արդեն ձևն է ավելի կոնկրետանում, հասկանում ենք ինչ է, հետո ավելի մոտի գույնն ենք տեսնում, չգիտեմ, այլ դետալներ, մանրամասնություններ ենք տեսնում։ Հովհաննեսը, ընդհանրապես, նկատել եք, որ շատ եք սիրում Հովհաննեսի ավետարանը։ Ովքեր են սիրում Հովհաննեսի ավետարանը։ Իրոք ամենասիրված ավետարանն է ինքը, որտեղ Հովհաննեսը հատուկ ձևի է գրում, հատուկ ձևի է խոսում։ Նու հավատում ենք, որ հեղինակ անձամբ Հովհաննեսը չի, հեղինակ Աստված է, հա, Սուրբ Հոգին է Հովհաննեսի միջոցով։ Բայց այս ավետարանը իրոք յուրահատուկ է այդ իմաստով, ինքը շատ պատկերավոր է, շատ գեղարվեստական է, շատ միստիկ է, շատ
գրավիչ է այդ իմաստով։ Եվ այս ինքը սկսում է ճիշտ տենց, այդ աղոտ մառախուղի մեջ պատկերներ տալով, հետո սկսում է ավելի մանրացնել, ավելի նկարագիր տալ։ 14-ում այդ կյանքը, որ մարդկանց լույսն էր, արդեն ավելի հստակ է ինքը ներկայացնում ինչը։ Տեսեք ինչ է ասում։ Եվ բանը մարմին եղավ, եւ մեր մեջ բնակվեց, եւ նրա փառքը տեսանք հորից միացնի փառքի պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Այն լույսը, որ մարդկանց կյանքն էր, դա նաև շնորհքն ու ճշմարտությունն էր, հա։ Ավելի հստակ է դառնում, ավելի պատկերավոր, ավելի հասկանալի է դառնում լույսը, վերացական է լույսը, հա, կյանքը լույս։ Բայց հիմա այդ կյանքը ո՞րն է, ինչպիսին է այդ հատկությունները։ Շնորհքով ու ճշմարտությունով լիքը։ Ու ողջ ավետանում Հովանես, ես երկու կարևոր նկարագրերը, կարևոր բաղադրիչները Հովանեսը շարունակում է ցուցադրել Հիսուսի կյանքը, իր շնորհքը ու իր ճշմարտությունը։ Մեկ առանց մյուսի անիմաստ է, գիտեք, շնորհքը առանց ճշմարտությունը անիմաստ, եւ ճշմարտությունը առանց շնորհքի անիմաստ։ Եթե չլինի շնորհքը, լինի միայն ճշմարտությունը, այդ նշանք մաստված արդար է, մենք մեղավորենք, արժանենք դատապարտության, հավիտենական կորուստի մեր մեղքերի համար, մեր խորհուրդների համար, մեր մտքերի համար։ Համաձայն չեք։ Եթե համաձայն եք, ասեք ամեն։ Եթե Աստված ճշմարտությունով պետք է նայի մեզ, ամենք մեղավորենք հավիտենական կորուստին դատապարտված։ Ոչ միայն Աստված, մեր մտերիմները մեզ պետք է մերժեն։ Ամեն։ Ուղղակի Աստված ինքան բարի է, մեր մտերիմներին չի բացում, ով ենք մենք։ Խնայում ամես։ Ինքը գիտի, ասում է հերիքա։ Բայց շնորհքն էլ, դա իր ողորմությունն է, բարությունն է, քաղցրությունն է, հա, ներումն է, համբերատարությունն է։ Դա համար սկզբից շնորհքը, հետո ճշմարտությունը, չէ՞։ Սկզբից ներումը, բայց եթե լինի միայն ներումը, միայն ողորմությունը, միայն բարությունը, ու չլինի արդարությունը, մենք էլ կդառնանք երեսառած մեղավորներ ընդամենը։ Միշտ կմեղանչենք, որտեղ միշտ ներվում ենք, միշտ կմեղանչենք, միշտ խավարի ու չարության հետևից կլենք, որտեղ մեկ այնքը բարի է, մեզ ներում է, այլ։ Համար ես երկուսը իրականում բալանսի մեջ են պահում մեր կյանքը։ Կյանքը այդ երկուսի բալանսն է, այդ երկուսի հավասարակշռությունն է։ Ու այդ երկուսով Աստված, դա իր կյանքն է, իր վերաբերմունքն է, այդ երկուսով է վերաբերվում ես։ Շնորհք ու ճշմարտություն։ Ու Հովանեսը իզուր չի գրում ես խոսքերը, ոչ միայն Հիսուսին նկարագրելու համար, այլ նկարագրում է երկու կարևոր բան. Աստծո վերաբերմունքը մեզ, և նշանակում է մեր վերաբերմունքը այդ աշխարհին։ Որև շատ հեշտ է հպարտանալ լույսի զգացումով, մենք լույս ենք, իրանք խավարեն։ Համար այդ շնորհքը պետք է լինի սկզբում, որը միշտ մեզ օգնում է ճիշտ դիրք ու ճիշտ սիրտ ունենալ մյուսների հանդեպ։ Սա Աստծո մեծ պատկերն է, մեծ պատմությունն է։ Հետո Հովանես անցնում է այդ շնորհք և ճշմարտությունը, դարձնում է ավելի տեսանելի, ավելի դետալային, ավելի ընկալելի։ Ճիշտ այդ մառախուղի մեջ մոտենալուց տեսնում ես ավելի մանրամասն, ավելի հստակ դիմագծերով։ Եվ դեպքերը, որոնք նկարագրված են Հովան ու Ավետարանում, ճիշտ այդ երկու կարևոր սկզբունքների դրսևորումներն են շնորհքի ու ճշմարտության։ Ես մի հատված եմ ընտրել միասին այսօր Աստծո խոսքից, Հովան ու Ավետարանից դիտելու ու սրանով հասկանալու, այսինքն թույլ տալու, որ Տերը խոսի մեզ, ինչպես է ինքը մեզ վարվում և ինչ ակնկալում մեզանից մեր կյանքի, մեր վերաբերմունքի, մեր վարվեցողության մեջ։ Հովանու 5-րդ գլխում հետաքրիր մի դեպք կա, որի մասին արդեն ունեցել ենք խոսելու, այսօր մեկ այլ պես տեսանկյունից կմոտենանք։ Ես պիտի ընթերցեմ առաջի խոսքից մինչև 20-րդ խոսքը։ Մի քիչ մեծ հատված է, բայց մանավանդ դրանք, ովքեր չեն հասցնում կարդան Աստվածաշունչ, լավ առիթ է միասին Աստվածաշունչը կարդալու համար։ Սրանից հետո հրեաների տոնն էր, և Հիսուսը Երուսաղեմ գնաց։ Եվ Երուսաղեմի մեջ, ոչ խարարած դռան մոտ, մի ավազան կա, որ եբրայեցերեն Բեթեսդա է կոչվում, որ 5 սրահ ունի։ 5-րդ գլխի առաջի խոսքից։
Սրանց մեջ խիստ շատ հիվաններ էին պառկած, կույրեր, կաղեր, չորացածներ, որոնք սպասում էին ջրի խառնվելուն։ Որտև մի հրեշտակ ժամանակ առ ժամանակ իջնում էր ավազան և ջրերը խառնում էր։ Եվ ջրի մեջ խառնվելուց հետո առաջինը մտներ, բժշկում էր ինչ հիվանդություն էր, որ ունենար։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարից ի վեր հիվանդություն ուներ։ Հիսուսը երբ տեսավ նրան, որ ընկած պառկած էր, ու իմացավ, որ շատ ժամանակից ի վեր է այնտեղ, ասեց նրան. «Ուզում ես առողջանալ»։ Հիվանդը պատասխանեց և ասեց. «Տեր, ոչ մեկին չունեմ, որ երբ ջրերը խառնեն ինձ ավազանը նետի, բայց քանի որ ես ինքս էլ ծանր եմ շարժում կամ դանդաղաշարժեմ, ինձ այնց առաջ ուրիշ մեկն է իջնում»։ Հիսուս ասեց նրան. «Վեր կաց մահիճը տար և քայլիր»։ Եվ իսկույն մարդը առողջացավ, երբ մահիճը վերցնելով քայլում էր, և այն օրը շաբաթ էր։ Այն ժամանակ հրեաները ասցին բժշկված մարդուն. «Շաբաթ է, և արժանի չի, որ մահիճդ վերցնես»։ Կամ «Ճիշտ չի, որ մահիճդ վերցնես»։ Պատասխան տվավ նրանց և ասեց. «Նա, որ ինձ բժշկեց, ինքը ինձ ասեց մահիճը տար և քայլիր»։ Ուստի հարցրին նրան. «Ով է այն մարդը, որ քեզ ասեց մահիճը տար և քայլիր»։ Եվ բժշկողը չգիտեր, թե ով է նա, որտեղ Հիսուսը մի կողմ էր քաշվել այնտեղի բազմության լինելու պատճառով։ Դրանից հետո Հիսուսը նրան տաճարի մեջ գտավ և ասեց նրան. «Ահա բժշկվեցիր, այլևս մեղ մի գործի, որ ավելի չարբան չպատահի քեզ»։ Գնաց մարդ և հրեաներին պատմեց, որ Հիսուսն էր, որ իրեն բժշկել էր։ Եվ սրա համար հրեաները հալածում էին Հիսուսին և փնտրում էին նրան սպանելու, որ այս բաները շաբաթորն էր անում։ Եվ Հիսուս պատասխան տվեց և ասեց նրանց. «Իմ հայրը մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում»։ Սրա համար էլ ավելի էին փնտրում հրեաները նրան սպանելու, որտեղ ոչ միայն շաբաթն էր քանդում, ապա նաև Աստուն իրեն հայրն էր անվանում։ Եվ այսպես ինքը իրեն Աստուն հավասար էր անում։ Իսկ Հիսուսը պատասխան տվեց և ասեց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, որդին ինքը իրենից ոչինչ չի կարողանել, միայն թե ինչ որ տեսնում է, որ հայրը անում է, ինչ որ անում է նա, ինքն էլ նմանապես, որդին էլ նույնն է անում. Որտև հայրը սիրում է որդուն, և ամեն նրան ցույց է տալիս, ինչ որ ինքը անում է, և սրանից ավելի մեծ գործեր պիտի ցույց տա նրան, որպեսի դուք զարմանաք»։ Ամեն։ Հովանեսը սկսում է նկարագրելուց տոներ, հրեաների տոններ, ու Հիսուսը գնաց Երուսաղեմ։ Դա հատուկ օր էր, հավանաբար զատիկն էր, և ըստ հրեական օրենքի, Աստծո տված օրենքի, բոլոր հրեաները պետք է գային Երուսաղեմ։ Այդ նշանակում էր, Երուսաղեմը լիքն էր մարդկանցով, բոլոր փողոցներում ամբոխը շատ էր, հրեաներն եկել էին տոնի, եկել են Երուսաղեմ։ Դա Աստծո տված տոններ, զատիկներ, ազատագրման օրներ, եթե դուք ուզում եք թաքնվել ամբոխի մեջ, դա ամենահարմար օրն է, որտեղ այնքան շատ մարդ կա ու բոլորը օտար են, բոլորը դրսից են, հա։ Նկատել եք, փոքր քաղաքներում մարդիկ հիմնականում իրար ճանաչում են, ու եթե ինչ-որ մի հյուր է գալիս փոքր քաղաք, միանգամից ասում են, «Այս նոր մարդ է, այս մեր քաղաքացին չի»։ Ովքեր են մեծացել փոքր քաղաքներում, կներեք տենց հարց տամ, ամոթ չի, չէ, տենց հարց տամ։ Չէ, Երևանը տենց փոքր չի։ Համաձայնեք, որ փոքր քաղաքում միանգամից նկատվում են մարդիկ, ովքեր կողքից են, որտեղ բոլորին գիտենք, տենց ճանաչում ենք։ Ու Երուսաղեմում թաքնվելու համար ամենալավոր էդի տոնորն էր, ամբոխի մեջ չերևալով։ Բայց միևնույն ժամանակ, այդ օրը ամենաերևալու համար ամենահարմար օրն էր։ Եթե դու ուզում էիր Իսրայելը քեզ ճանաչեր, եթե ուզում էիր հրեաները, ժողովուրդը, Իսրայելը ամբողջությամբ քեզ նկատեր, դա ամենահարմար օրն էր, տոնորը, որ ողջ Իսրայելը եկել էր։ Ու Հիսուսը ընտրեց այս օրը, այս հատուկ օրը, ոչխարած դռների մոտ մի ավազան կար եբրայեցեն Բեթեսդա անունով, որ 5 սրա ունի։ Հովանեսը ոչ միայն օրն է նշում, այլ նշում է վայրը։ Ոչխարած դռները դա այն դարպասներն էին, որոնք հատուկ կառուցել էին, որպեսի տոնի ժամանակ զոհաբերվող անասուններին Երուսաղեմ մտցնելուց առաջ լվացվեն։ Ֆիլմերում կարող տեսել եք Բեթեսդան մաքուր, պայծառ, ջրերով հաճելի, իրականում այդպես չէր։
Հոլիվուդը շատ բան է խառնել ու շարունակում է խառնել, ավանդ Աստվածաշունչը։ Ոչխարներ, որոնց բերում էին, հա, Գալիլեայից, Հրեաստանի տարբեր տեղերից, ճանապարհին կեղտոտվելով, փոշոտվելով, մանավանդ մի քանի օր էր ճանապարհը տևում, ոտքով էին գալիս, տրանսպորտ չկար այն ժամանակ, նրանք ովքեր ծանոթ են պատմությանը։ Եվ հատուկ կանգառներ կային, որտեղ բնականաբար ոչխարները պետք է հատուկ տեղերում պահեին, հա, եւ այդ փոքր տեղերում ոչխարները սովորությունն են նստեն իրենց կեղտի վրա։ Այնպես որ մինչև հասնում են Երուսաղեմ, դրանք կեղտոտ, հոտավետ ճակերտներով ոչխարները դրանց զոհաբերելը հեչ հնարավոր չէր, իրանց պետք էր լվացնել։ Ու այդ Բեթեսդա ավազան հենց դրա համար էր, որպեսզի ոչխարներին այդ հատուկ դռնով մտցնեին, ուրիշ մենակ ոչխարների համար այդ, որտեղ կեղտոտ դռներ էին։ Եվ լվացածնային այդ ավազանում, ու պատկերացեք ոչխարների, կեղտոտ ոչխարները մտնում էին ջուրը, դուրս էին գալիս մաքուր ոչխարներ, որտեղ էր մնում կեղտը, ավազանի մեջ։ Տեսնեք պատկերը ինչա Հովհաննեսը նկարագրում, նա կեղտոտ ավազան էր, մեծ, կեղտոտ, ցեխոտ, տիղմոտ, ոչխարների այդ մնացորդով, թերմացկով, բրդի կտորներով, ես հատուկ եմ շարունակում, որ ձեր մոտ այդ զգացողությունի վերջը առաջանա։ Եթե զզվողներ կան, զգուշացրեք, դադարացնեմ։ Ինչն էր գրավում մարդկանց, ովքեր մեծ բազմությունով եկել էին այդտեղ։ Սրանք կարիքավորներ էին, հիվանդներ էին, որոնք եկել էին բժշկության համար, որտեվ Տիրոջ հրեշտակը երբեմն իջնում էր եւ ջրերը, այդ կեղտոտ ջրերը խառնում էր։ Պատկերացեք, այդ ավազանը, երբ որ սկսում էր խառնվել, ինչ էր դուրս գալիս։ Գարշահոտություն, կեղ, ցեղ, ու դու հաստատ պետք է հիվանդ լինեիր, որ քեզ գցեր այդ ջրերի մեջ։ Առողջ մարդը դες բան չէր։ Ու մենակ հիվանդներ կլինեին այնտեղ։ Որոշ թարգմանություններ, որ հավշոտ ոչ թե թարգմանություններ, որոշ բնագրեր չունեն այս չորրորդ խոսքը, որտեղ հրեշտակը ժամանակ-ժամանակ իջնում էր, ավազան ջրերը խառնում էր, այլ միանգամից հինգերորդ խոսքն էր շարունակվում։ Ու այսօրվա որոշ ժամանակակից թարգմանությունները նույնպես բաց են թողում, ուղղակի ավելացնում են որոշ թարգմանություններ, որոշ բնագրերում դա կա։ Թերևս, եթե նույնիսկ չի եղել նախնական տեքստի մեջ այս խոսքը, բայց հիվանդի խոսքից հասկանում ենք, որ նման երևույթ կար, որտեղ ասում է ոչ մեկին չունեմ, որ ջրերը խառնում են ինձ նետի։ Հավանաբար ավելի ուշ ավելացվել եմ լսարանին հասկանալ դարձնելու համար ինչ ջրերի խառնվելու մասն էր խոսքը։ Այսինքն ինքը իրականում հենց այդ փաստն էր, այլապես տեղ չեր ունենա Աստծո խոսքի մեջ։ Ու պատկերացնում եք այդ ավազանի, ոչ միայն ջրերի, հիվանդների վիճակը, մարդիկ վերքերով, երկար ժամանակ, անդուր չէ, տենց շատ տհաճ իրականություն էր։ Ու տեսնում ենք այդ կոնտրաստը, տոնը, մարդիկ տոնում են, ուրախանում են, զոհեր են անում, քեֆ են անում, շնորհավորում են իրար, ուրախանում են իրար հետ, եվ այդ ավազանի, հինգ սրահների մոտ եղած մարդկանց, ովքեր այդ գարշահոտության, ցավի, կարիքի մեջ սպասում են, յարա երբ պետք է Աստծո հրեշտակը գա, երբ պետք է այդ ջրերը շարժվի։ Ու Հիսուս եկավ այդտեղ։ Հինգերորդ խոսքը ասում է, մի մարդ կար, որ 38 տարիից ի վեր հիվանդություն ուներ։ Հիսուսը 30 տարեկան չկար։ Այս մարդ ավելի մեծ էր իրական տարիքով, քան Հիսուսն էր, որովհետև իր հիվանդությունը արդեն այնքան էր, ինչքան ինքը էր Հիսուսը։ Ու եթե Հիսուսը հետո արձագանքում է իր հիվանդությանը որպես մեղքի պատճառի, ասում է, տես բժշկվեցիր, էլ մեղք մի գործի, որ ավելի վատ բան չպատահի, հասկանում ենք, ուրեմն ինքը հանդիպել է իրան գիտակցական տարիքում գիտակցված մեղք գործելու պատճառով, հա՞, սա գումարելով իրար, 38 մի 20 էլ գումարենք, մոտ 60 տարեկան անձնավորություն ենք, երիտասարդ չէր։ Ու իր կյանքի մեծ մասը փաստորեն այդ ակնկալիքի մեջ էր բժշկության։
Ու Հիսուսը տեսավ իրան ու իմացավ գրվածա, որ հիվանդ էր երկար ժամանակից, մոտեցավ իրան ու այս անտեղի հարցը տվեց. Ուսում ես բժշկվել։ Ես ընենք ասել, բայ ստեղ ինչ եմ, հաճելի է ինձ ես, կան հաճելի է ստեղ։ Բայ իհարկե մարդը ուզում է բժշկվի, չէ, այդտեղ է բժշկվելու համար։ Բոլորն են այնտեղ բժշկվելու համար, բոլորն են այնտեղ, որտեղ ուզում են բժշկվեն, այլապես կուզեին տոնին լինեին, քեֆ անեին, ուրախանային իրանց ընտանիքների հետ, հազատների հետ, ծնողների հետ, ընկերների հետ, ողջ իսրայելի հետ տոնեին ուրախությունը, բայց իրանք այդտեղ են գարշահոտության ցավի մեջ, որտեղ կարիք ունեն, ու այդ հարցը շատ անպատեհ, անտեղի, անիմաստ հարցան, ճիշտ ոնց որ ձեր առնել մարդու, ուզում ես բժշկվես, բայ իհարկե Բայց իրականում այդ հարցը շատ անտեղի չէր, այն իմաստով, որ Հիսուսը չէր անպատվում այդ մարդուն անտեղի հարցով։ Միջին Արևելքում տարիքը հարգել է, տարիքի կարևոր իրականություն է, որ Հիսուսը չէր կարող անհարգալից վերաբերմունք ցույց տալ այդ մարդուն։ Դա ավելի շատ անուղակի խոսք էր։ Մենք էլ ունենք այդ անուղակի խոսքը, մենք ուղակի չենք խոսում շատ անգամ, Օրինակ, եթե մեր տունը հյուր է գալիս, չենք հարցում, սոված ես, չէ, մանավանդ, եթե այն անմիջականությունը չունի, հա, կարող է քո շատ մտերիմը եթե մոտենա, գա, դու կհարցնես, սոված ես, հասնեմ, բայց եթե հյուր է, որը այդ մտերմությունը չունի, դու չեք հարցնում, կարող է սոված եք, ինչ կլինի պատասխանը, չէ, հենց նոր ենք կերել եկել, չէ, Ու եթե ասենք ձեր հյուրը գալիս է դուք իրեն հարցում եք սոված եք, այդ նշանակում է իրականում չեմ ուզում քեզ հարցնել, որ ես հա, այդ հարց տալիս է, որ դու էլ ասես չէ, ես էլ ազատ եմ պարտականությունից։ Մենք ինչ ձև ենք ասում, ասում ենք երբ եք վերջին անգամ, չէ, ճաշել կամ մենք հիմա պատրաստում ենք ճաշենք, կարող է միանաք մեզ, չէ, ուղղակի չենք ասում, սոված եք եկեք հացուտեք, համաձայն եք, թե դուք այդպես եք անում ձեզ դա։ Չէ, չէ, անուղակի ենք հրավիրում, համաձայն եք, մանավանդ ոչ շատ մտերիմ մարդկանց։ Հիմա սա անուղակի խոսքն էր Հիսուսի, որը իրականում հնչում էր այսպես, այդ մարդու համար Հիսուսի ուզում ես բժշկվելը, հնչում էր այսպես, ինչու մինչև հիմա չեք բժշկվել և ինչով կարող եմ ես ձեզ օգտակար լինել։ Ու մարդու պատասխանել էր այդպես, ասեց ոչ ոքի չունեմ, որ ինձ ջրիր խառնվելու ժամանակն է, այսինքն ուզում էր ասեր, եթե ուզում ես ինձ օգնել բժշկվելու, կսպասես մինչև ջրերը խառնվեն ինձ օգնես ջրի մեջ մտնելու համար։ Անուղակի հարցին, անուղակի պատասխան։ Բայց սա մշակույթն էր։ Ու Հիսուսը շատ տեղերում անուղակի խոսում։ Սամարացիկին անուղակի խոսեց, ասես գիտենք Մեսիան գալու է մեզ ամեն բան կսովորեցնի։ Է, Հիսուսը արդեն ամեն բան սովորեցնում է իրան։ Դա անուղակի հարցես կարողա, հարցեր կարողա, դու ես Մեսիան։ Ու Հիսուսը պատասխանեց ուղակի, ես նայեմ, որ քո հետ խոսում եմ։ Օրինակ Հիսուսը հարց տվեց, որտեղից հաց գտնենք, հենց հաջորդ գլուխն է, վեցորդ գլուխն է, հացի բազմացման հրաշքն է, երբ որ 5000 տղամարդ 3 օր սոված ծառավ սարում են Հիսուսի հետ, ու Հիսուսը 3-րդ օրը հարց է տալիս, որտեղից հաց գտնենք իրանց կերակրելու համար։ Հովանես ասում է, ինքը գիտեր ինչ պետք է անի։ Այսինքն հարցը իրականում ոչ թե որտեղից գտնենք նա, այլ հարցը ավելի շատ հնչում էր այստեղ, ճիշտ է, ես գիտեմ, որ դու գաղափար չունեք, թե ինչպես լուծել սննդի ապահովման խնդիր այս մարդկանց համար, բայց մինչև մի հիմա պատասխան տալը, սպասեք ինձ։ Ու ի դեպ ես ասեմ ձեզ, հրաշքը այն չէ, որ Հիսուսը հացը բազմացրեց 5000 հոգու համար։ Հրաշքը այն էր, որ 3 օր 5000 տղամարդ սոված մի տեղում էին, չվիճեցին, չկռվեցին, չբողոքեցին։ Բոլոր կանայք ծիծաղում են։ Երեք օր, հլը 3 ժամ փորձեք սոված պահեք տղամարդուն։ Այդ հրաշք էր, որ Հիսուսը պահեց այդքան։ Ու սա Հովանեսը ճիշտ ակնարկում է նույն հրեաներին, որոնք ընդամենը հաջորդ օրը այդ նույն զատիկին,
Հաջորդ օրը, երբ որ դուրս եկան Եգիպտոսից, սկսեցին բողոքել։ Բողոքել, որ իրանք սոված են, բողոքել, որ իրանք հաց չունեն։ Հրաշքը նաև այդ էր, որ մեկ այլ զուգահեռ իրականություն էր կատարում։ Ինչ ենք տեսնում այստեղ, ես ժամանակի առումով մի քիչ արագացնեմ։ Տեսնում ենք, որ Հիսուսը շատ դիտավորյալ ընտրեց տեղը, վայրը, ժամանակը մարդուն, կոնկրետ մարդուն, ինքը ամեն ինչ պլանավորել էր, ու իրա համար շատ կարևոր էր, որ լինել այն տեղում ու այն ժամանակ, որ բոլոր Իսրայելը այնտեղ, որտեղ ինչ որ պետք է անի, պետք է բոլորի ուշադրությունը գրավի և պետք է գրավի հատուկ նպատակով, իր վրա, որտեղ ինքը եկել է ինչ-որ բան ասելու, եկել է ինչ-որ բան հայտնելու, եկել է փոփոխություն պետք է լինի Իսրայելի կյանքում, ու դա պետք է նկատելի լինի։ Հիսուսը քանդեց ժամանակը, շաբաթը։ Հուսահամիջապես հրեաների ուշադրությունը գրավեց, որ մարդը վերցրեց իր մահիճը ու գնաց, ասին, որ շաբաթը չի կարելի մահիճդ վերցնես։ Չեն էլ ճանաչում, որ դա հիվանդն է, ոչ թե չասեց, ախ դու ես այն հիվանդն ես, ոչ թե չգիտեր, որ ինքը հիվանդն է։ Ոչ մեկի պետք չէին այդ հիվանդները։ Ու մարդն էլ ասեց, ոչ ոքի չունեմ ես, որ ինձ օգնի։ Ոչ ոք չկար իրան օգնելու ջրերի խառնվելու ժամանակ, բայց բոլորը մատ էին թափ տալիս, որ քեզ հրեաները, չի ասում փարիսեցիները կամ ինչ-որ սա օրինականները, ուղղակի սովորական հրեաները, ասին օրինական չի քեզ մահիճդ վերցնես։ Գիտեք, որ այդ ժամանակ հրեաները ունեին ձևավորված իրենց ավանդությունը, իրենց օրենքի մեկնության ավանդությունը, որը կոչվում էր Միշնա, և այդ Միշնայում 38 խումբ գործեր կար, որոնք չէր կարելի շաբաթօրը անել։ Հովանես, երբ որ նշում է, որ 38 տարից ի վեր այդ մարդը հիվանդ էր, նպատակը այդ հակադրելն է, այդ իրանց հորինած օրենքի 38 խմբեր, որ չի կարելի գործանել, ու որի մեջ չկար, ինչ կարելի անել։ Որ շաբաթը Հիսուս ասում է, շաբաթը բարի համար է։ Ոչ թե ինչ-որ բան չանելու համար է, շաբաթը բարի գործելու համար է։ Այդ առաջին, այդ կրոնական անիմաստությունը, կրոնական անկապությունը միանգամից աչքի ընկնում, կրոնի կուրությունը։ Ու երբ որ ասում է, նա որ ինձ բժշկեց, մարդը ասում է, մարդը ով ինձ բժշկեց, ասեց վերցնեմ այճս գնամ, իրանք չեն ասում, բժշկեց, օ՜, դու բժշկվել ես, հալելույա, Աստված գործում է, բժշկություն է եղել։ Իրանք դա չեն ուզում տեսնեն, իրանք ուզում են տեսնեն, շաբաթ չի կարելի խախտել, մեր ավանդությունները չի կարելի խախտել, մեր ընտրությունները, մեր կրոնը, մեր որոշածը, մեր եկեղեցի սենց դրվածք ունի, չի կարելի իրա խախտել, կապ չունի Աստված ինչ է անում, մեզ հետաքրիր չի Աստված ինչ անում, մեզ հետաքրիր ամենք ինչ ենք որոշել, ու դուք պետք է այդ հազանդությունը պահեք, դուք պետք է անեք ինչ որ մենք որոշել ենք, ոչ թե ինչ որ Աստված անում է։ Այստեղ էր այդ խնդիրը։ Շաբաթը 5 տականի կարևոր մասն էր, ու դիտավորյալ Հիսուսը քանդեց շաբաթը։ Իդեպ դա առաջինը չէր։ 16-րդ խոսքում ասում ենք, սրա համար հրեաները հալածում էին Հիսուսին և փնտրում էին նրան սպանել, որ այս բաները շաբաթօրն էր անում, այսինքն այդ մի բանը չէր, Հիսուսը անընդհատ էր շաբաթօր բաներ անում, անընդհատ էր շաբաթը խախտում էր իրանց ուշադրությունը գրավելու համար, անընդհատ իրանց այդ դրված կանոնը, այդ կարևոր խարիսխը, որի վրա ողջ 5 տականը խարսխված, այդ շաբաթն էր։ Եթե նայեք 10 պատվիրանների մեջ, շաբաթը ճիշտ մեջտեղում է Աստծո և մարդկային հարաբերությունների մեջ։ Դրանից առաջ Աստծո վերաբերյալ պատվիրաններն են, ես եմ քո Աստված, ինձանից բացի ուրիշ Աստված չունենաս, երկրորդ ինձ ոչ մի բանի չնմանեցնես, երրորդ իմ անունը պարապտեղ վերան չառնես, հետո գալուս է շաբաթ, հետո նոր մարդկային հարաբերությունները, մի սպանի, մի շնացի, մի գողացի, սուտ վկայություն, մի արայ, մի ցանկացի, հարգիր պատվիրքորոնում օրը։ Շաբաթը խարիսխ էր, երբ որ իրանք չէին պահում շաբաթներ, Աստված իրանց ուղարկեց գերության, ասես դուք իմ շաբաթները չեք պահել, ես ձեզ դրա համար գերության եմ պահում, տանում։ Իրանք գիտեին, որ շաբաթը կարևոր է, ուտենց պահում էին շաբաթը։ Ու դրա համար Հիսուսը շաբաթը քանդեց, որպեսզի իրանց ուշադրությունը գրավեր, որպեսզի հայտներ իրեն։ Որտեղ ողջ օրենքը իրականում իրան էր հայտնում։ Ու եթե պետք կատարեին օրենքը, պետք կարդային այդ օրենքը, հետևեին օրենքին, բայց իրան պետք է վրիպեին, անիմաստ էր այդ օրենքը, որտև ամեն բան բովանդակված է Քրիստոսով։ Մեր կյանքի իմաստը, հիմքը, մեր աղոթքների, արարողությունների, ծառայությունների մասնակցելը ի վերջո Հիսուսն է։ Եթե Հիսուսը չէ, եթե պիտի վրիպենք Հիսուս կենթանի անձնավորությունից, ոչ թե առասպել ինչ-որ պատմությունից անձ, որին մենք հավատում ենք, այլ կենթանի, որի հետ, կենթանի անձնավորություն, որի հետ մենք ապրում ենք այսօր, որը մենք վրիպել ենք իրականում Աստված պաշտությունից։
Մենք եւս մի կրոն ենք ստեղծել, քրիստոնեական կրոն, ավետարանական կրոն, չգիտեմ, խարիզմատիկ կրոն ենք ստեղծել։ Ինչ էր հայտնում Հիսուսը շաբաթը քանդելով։ Նախ եւ առաջ իր որդիությունը։ Նայեք, շաբաթը հրաման էր, պատվեր էր, եւ Իսրայելն էր, Աստծո ծառա էր, այդպես կոչված Աստված Իսրայելին ծառա էր կոչում եւ պատվիրում էր հնազանդություն։ Ասում եմ, եթե դու իմ պատվիրաններին հնազանդ լինես, իմ անունից էլ վախենաս, հա, կորտնեմ։ Եթե չկատարես, եթե հնազանդ չլինես, Աստված ասում է Իսրայելին, ես քեզ ինչ կանեմ, կանիծեմ, կպատժեմ։ Դա ճիշտ տիրոջ եւ ծառայի հարաբերությունն է։ Ինչա ծառայից ակնկալվում? Հնազանդություն, ու միայն հնազանդություն։ Բայց հնազանդությունը միակը չի, որ որդիներից ակնկալվում է, ոչ էլ առաջի բաննա, որ որդիներից ակնկալվում է հնազանդությունը։ Որդիներից ակնկալվում է հարաբերությունը, նախ եւ առաջ։ Որտեղ որդիների հնազանդությունը բխում է հարաբերությունից։ Ծառաները հնազանդվում են հրամաններին, բայց որդիները հետևում են օրինակին։ Դակի չի ասում Հիսուսը։ Ասում է, իմ հայրս մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում։ Ինչ որ հայրը անում է, ցույց է տալիս որդուն, եւ որդին ինքը իրանից ոչինչ չի անում, այլ անում է այն, ինչ որ հայրը անում է, եւ ցույց է տալիս որդուն, որտեւ հայրը ինչ անում որդուն, սիրում է որդուն։ Դրա համար է ցույց տալիս։ Ոչ մի տեղ հնազանդություն կամ հրաման բառը կամ պատվեր բառը Հիսուսը չի օգտագործում ստեղ իրա եւ հոր հարաբերության մեջ։ Օգտագործում է ցույց տալ, սիրել, հետևել օրինակին։ Հայրը սիրում է, ցույց է տալիս, որդին հետևում է այդ օրինակին։ Ողջ մեր ու Աստծո կյանքի իրականությունը դա սիրո հարաբերության մեջ տեսնելն է, թե հայրը ինչ է գործում եւ հետևել իր օրինակին։ Հայրը էտա ուզում։ Հայրը ոչ թե կույր հնազանդություն, ծառաներից են կույր հնազանդություն ուզում։ Որդիներից ուզում են օրինակ, հարաբերություն։ Ու Հիսուսը ստեղ ցույց է տալիս իր որդեությունը։ Երկրորդ բանը, որ Հիսուսը ցույց է տալիս, որ հինուխտի ժամանակը անցավ։ Հիսուսը ասում է, որ այն, ինչ որ հայրը անում է, որդին նույնն է անում։ Այսինքն, ոչ թե որդին է, որ քանդում է շաբաթը, Աստված է, որ քանդում է շաբաթը։ Դուք հիմա ոչ թե իմ դեմ եք իրականում, դուք Աստծո դեմ եք։ Դուք փոխանակ տեսնեք, որ ես հո ինքս հրաշք չեմ արել։ Հրեաները լավ գիտեն, որ մարդը ինքը իրենից հրաշք չի կարող անել։ Ինքը Նիկոդեմոսը 7-րդ գլխում կարդում ենք, վարդապետը եկավ, ասեց Հիսուսին, ասեց, վարդապետ, գիտենք, որ դու Աստուծ ես, որտեղ ոչ ոք չի կարող այն հրաշքները անել, եթե Աստված իր հետ չլինի։ Իսկան Աստված այդ հրաշքների հեղինակը։ Իրանք շատ լավ հասկանում էին։ Բայց իրանց աստվածաբանության մեջ հակասություն կար, ոնց կարող Աստված, որ մեզ տվել է շաբաթ, նույն Աստված հիմա այդ շաբաթը քանդում է։ Ու իրանք փոխանակ հետևեին Աստծուն, որ այսօր քանդում է շաբաթը, իրանք փորձում են հետևեն հին պատվիրանին, երբ որ շաբաթը տրվել է։ Իրանք ապրում էին անցյալով շաբաթի եւ ոչ թե Աստծո այսօրով իրանց հետ։ Քրիստոնյաների ամենամեծ խնդիրը ապրելն է անցյալ պատվիրաններով, քան թե Աստծո այսօրվա գործով։ Հրեաները հասկանում էին, որ եթե շաբաթը չկա, նշանակում է ուխտը չկա։ Եթե չկա ուխտը, նշանակում է իրանց հատուկ կարգավիճակը չկա որպես ժողովուրդ։ Որովհետև Իսրայելին առանձնացնում է այդ հատուկ ուխտը, որ Աստված իրանց հետ ուներ եւ չուներ մյուս ազգերի հետ։ Ու մյուս կողմից էլ իրանք չէին ուզում, որ հանկարծ կորցնեն այդ յուրահատուկ կարգավիճակը։ Գիտեք, կրոնի ամենաահավորը հենց այդ է, որ այդ կարգավիճակն է, որ իրանք պահում են։ Ես պահում եմ, դու չես պահում։ Ես անում եմ, դու չես անում։ Ես կատարում եմ, դու չես կատարում։ Ես յուրահատուկ եմ։ Ինձ հատուկ օծյալ եմ, հատուկ, չգիտեմ, կարգավիճակ ունեմ։ Ամենազզվելին Աստծո առաջ երևի դա է, քան այն մեղքեր, որ գործում էին մարդիկ։ Սա նշանակում էր, որ եկել է այդ շաբաթի ավարտման, հին ուխտի ավարտման ժամանակ, ասաց նոր բան անում։ Եվ որդին խոսում է այդ նոր կյանքի, նոր դրսևորման, նոր ուխտի, նոր իրականության մասին։ Իսկ կրոնական միտքը մնում է անցյալի մեջ։
Ու հակասությունը զուտինած աստվածաբանությունը չի, հակասությունը իրանց սրտերի մեջ է։ Իրանք բերանով դավանում են, որ հավատում են Աստծուն, տոնում են Աստծո տոնը, զատիկը, բայց իրանց սրտեր, ինչպես Եսայան ասում, հեռու է Աստծուց։ Ու Աստված Եսայի միջոցով ասում է, ժողովրդը կեղծավոր է, բերանով ինձ է դավանում տոնում, բայց իր սրտերով հեռու են ինձանից։ Եվ իրանց կատարածը, իրանց հետևածը զուտ մարդկային պատվիրանքը։ Ճիշտ Հովհաննես ինչ որ նկարագրում է հրեաների համար։ Ու ցավոք չի, դա 2000 տարի առաջվա պատմությունը չի։ Դա այսօրվա պատմությունն է։ Հովհաննեսը չի գրել ուղղակի իմանան ինչպես է եղել այն ժամանակ։ Հովհաննեսը ամենավերջում է գրել իր ավետարանը մոտ 100 տարի անց։ Նու ոչ 100 տարի անց, դեպքերից մոտ 80 տարի անց։ Եվ որ արդեն մոտ 30 տարի առաջ ավետարանները գրվել էին, առաջի 3-ը։ Ինչու, որտեղ այդ նոր լսարանը պետք է հասկանար, որ Աստված նոր բան անում։ Ավետարանը մտել էր հեթանոսների միջավայր, հա, հունական միջավայր, այլ մշակույթի միջավայր։ Եվ այս նոր միջավայրում Աստված նոր ձև էր գործում։ Եվ նոր սերունդը ծառայողների, առաքյալների, հետնորդների պետք է նոր ձևի մոտենար, նոր լուծումներ ունենար այդ նոր միջավայրի նոր իրականության մեջ։ Եվ չգնար կարչեր հնից, որտեղ ինչ որ ժամանակ Աստված ինչպես արել։ Եվ որ լսում ենք շատ անգամ մարդը, ասենք ինչ որ երիտասարդին հոգևոր, հա, խրատելուց, այ իմ ժամանակ, այ մեր ժամանակ, ես որ ապաշխարեցի, ես որ ցավը տանեմ, անցալ ձեր ժամանակը։ Ապրեք, լավ էր, հիմա նոր ժամանակ է։ Նոր ձևի է գործում Աստված։ Պետք չի այդ շաբաթները սարքել ու մեռնել այդ շաբաթների մեջ։ Պետք է տեսնել Աստված ինչ է անում։ Հիսուս ասեց, հայրը սիրում է որդուն և ցույց է տալիս ինչ ինքը անում։ Եվ որդին հետևում է հոր օրինակին։ Պատմության մեջ շատ բանակներ են եղել, որոնց եղել են հաջողված և չհաջողված բանակներ։ Ամենահաջողված բանակները, արդյունավետ բանակները, երկուսը համարվում են, մեկը Չինգիսխանի բանակներ, մյուսը անգլիական բանակներ, Նելսոնի, ադմիրալ Նելսոնի ղեկավարությամբ։ Տարբերություն է այդ բանակների մնացած բանակներից հետևյալն է։ Սովորաբար բանակ ունի կառուցվածք, չէ, այ դրանով է բանակ, չէ, կա ղեկավարը, հետո իր անմիջական գեներալները, օգնականները, հետո երրորդ օղակի սպաները, հետո մինչև զինվորներ, չէ։ Եվ դա սուբորդինացիոն համակարգ է։ Հրամանը վերևից իջնում է ներքև։ Եվ նպատակը ինչն է, որպեսզի ներքևում հրամանը կատարվի առավելագույն ճշգրտությամբ։ Ինչպես տրվել է, բոլորը կատարեն այդ հրամանը։ Ու այդ կառուցված, դեպես կառավարվող զորքի արդյունավետությունը միայն այն դեպքում է, երբ որ բոլորը հետևում են հրամաններին։ Եթե մի օղակ հրամանները չի կատարում, զորքը չի գործում։ Չի անկառավարելի է դառնում, անարդյունավետ է դառնում։ Սովորաբար բանակը էսպես էր գործում։ Չինգիսխանի բանակը այլ էր։ Չինգիսխանը ինչ էր անում։ Վերցնում էր բոլոր այն ստորին օղակների սպաներին, այն տասնապետներին, հարյուրապետներին, և իրանց հետ խնջույք էր անում։ Իրանց հետ իրանց ներկայությամբ քննարկում էին ստրատեգիաները, քննարկում էին պատերազմը, քննարկում էին հարցերը։ Ինչ է այն մյուս առաջին մոդելի մեջ, հատուկ միայն գեներալների հետ էր այդ քննարկումը։ Չինգիսխանը անում էր դա բոլորի հետ։ Ինչու՞։ Ասում էր, որտեվ երբ որ պատերազմի ժամանակ այդ տասնապետը որոշում պետք է կայացնի, ինքը չպետք է սպասի իմ հրամանին։ Ինքը պետք է արդեն իմանա ես ինչ եմ մտածում, ու ինքը այդ որոշումը կայացնի իմանալով իմ մտածածը։ Ճիշտ է, Հիսուսի ասած մոդելի, օրինակի վերաբերմունքն է։ Ուրեմն որ առաջնորդը մոդելավորում է արժեքները, սկզբունքները, ոչ թե հրամաններով է կառավարում։ Այս երկու բանակները ճիշտ է հին ուխտի ու նոր ուխտի բանակների մոդելն են։ Հին ուխտի մոդելը սա էր, Աստված հրամայում էր, բոլորը պետք է կատարեին։ Նոր ուխտի մոդելը այլ է բանակի, սա հրամանի մոդել չի, սա ամեն մեկը պետք է տեսնի հայրը ինչ է անում և հետևի հոր արածին, սա մոդելի բանակ։ Մեր որպես առաջնորդների նպատակը ինչ է, որ ձեզ հնազանդության մեջ պահենք, այլ նպատակն է օգնենք տեսնենք Աստված ինչ է անում ձեր կյանքում։
եւ հետեւեք այդ աստուարածին ձեր կյանքում։ Ու վստահացնեմ ձեզ, բոլոր ձեզ դեմ են լինելու։ Չեն ընդունելու։ Հիսուսին փնտրում էին սպանել, որ համ շաբաթ էր քանդում, իրեն աստուորթի էր կոչում, աստուն հավասար էր անում։ Բոլոր ձեզ դեմ են լինելու, մեզ դեմ են լինելու, կրոնավորները դեմ են լինելու, աշխարհիկները դեմ են լինելու, նացիոնալիստները դեմ են լինելու, բոլորը դեմ են լինելու, որտեղ իրանք աստուն են դեմ։ Ինչպես չեն սիրել հորը, այնպես չեն սիրելու քեզ, եւ որ դու հետևում ես հոր օրինակին, եւ որ դու տեսնում ես, թե հայրը ինչ անում, ու գովածը հայրը, Հիսուս ասում է, հայրը սիրում է ու ցույց է տալու, այնպես չի, որ պետք է անգնել, խնդրել, ինչ կլինի։ Չէ, հենց ինքը հայրն է ուզում ցույց տա, ինքը սիրում է։ Եվ որ դուք սիրում եք մեկին, դուք չեք սպասում, որ ձեզ աղաչեն ինչ-որ մի կերպ տակ, չէ՞։ Հակառակը դուք ինքներդ եք առաջարկում։ Հիսուսը հատուկ այդ նկարագիրն է տալիս սիրելու։ Հայրը սիրում է եւ ցույց է տալիս։ Աստված ուզում է, որ ես ու դու տեսնենք ինքը ինչ անում իր կյանքում։ Ինչով է ինքը զբաղված։ Ինքը ուղղակի դա երկնքում տենց հեռավոր ինչ-որ գործեր չի անում։ Ինքը իմ քո կյանքում ներգրավված է։ Ներգրաված ամեն շուրջ եղած մարդկանց կյանքում։ Տեսնել հայրը ինչ անում։ Սա որդիությունն է։ Սա է նոր ուխտը։ Ոչ թե ինչ-որ աստվածաբանություն, որի մենք հավատում ենք, որը պահում ենք, ոչ թե ինչ-որ ավանդություններ, գործառություններ, որոնք կատարում ենք, մեր ուխտը հարաբերության ուխտ է, որը բխում է հորը տեսնելուց, հոր գործը տեսնելուց, հոր շարժը տեսնելուց մեր և ուրիշների կյանքում, և հետևելու այդ օրինակին։ Հիմա, հինգ կարևոր բան ենք տեսնում այստեղ, որից հավատում եմ Հովանեսը ոչ միայն տալիս էր այդ պատկերը, այլ նաև փոխանցում էր այն մեթոդը, այն հանգույցային, կարելի ասել, տարերը, բաղադրիչները, որոնք մեզ որպես լույս, հա, որպես լույսի բանակ, լույսի որդիներ, ճիշտ Հիսուսի նման արդյունավետ կդարձնեն կյանքում։ Առաջինը, ասեմ, մեթոդներ շատ կան այսօր, Աստված մեթոդների չի հավատում, Աստված հավատում է որդիներին իրան, հավատում է իրա մեթոդին, եւ ուզում է մենք հետևենք իրան։ Ամենամեծ մեթոդը դա հետևել Աստուն, տեսնել ինքը ինչ է անում եւ անել դա։ Առաջին, նայեք ինչ արեց Հիսուսը։ Հիսուսը եկավ այնտեղ, որտեղ ակնկալիքը կար գերբնականի, Աստո գերբնական հպումը կար, գերբնական այցելությունը կար, Հիսուսը եկավ այդտեղ։ Այդ հրաշքը չարեց այնտեղ, որտեղ ոչ մեկ չէր սպասում հրաշքի, արեց այնտեղ, որտեղ կար հրաշքի ակնկալիքը։ Բոլորի կյանքում Աստված ունի գերբնական հպումներ։ Եթե ուզում ենք օգնենք, հա, մարդկանց ճանաչելու Աստծո լույսը, պետք է փնտրել, գտնել, ինչ գերբնական հպումներ կա իրանց կյանքում, որտեղ Աստված որևէ ձևի դրսևորվել, որտեղ կա իրանց մոտ այդ աստվածայինի ակնկալիքը։ Հիշում եք, երբ որ Պողոսը Արիսպագոսում էր, Աթենքում էր, անհաջող էր իր քարոշցությունը, չէր կարողանում որևէ ձևի ծառայել, առաքյալն էր, մինչև այդ ողջ Միջին Ասիան ավետարանով լցրել էր, բայց Աթենքում չէր ստացում, չէր կպնում, ինչի՞, մինչև չգտավ այդ գերբնականի հպման տեղը։ Եվ երբ որ ասեց, փնտրելով ձեր պաշտամունքը, տեսա մի սեղան, որի վրա գրված անծանոթ Աստծուն, հա, այդ գերբնականի հպման տեղն էր, ու տեղից սկսած Պողոսը քարոզեց ավետարանը, այդտեղից սկսած սկսվեց ծառայությունը, հաջողությունը։ Բոլորի կյանքում կա, ամեն մեկի կյանքում, եթե ուզում ենք հաջողվենք որպես լույս, փնտրենք, ինչ որ երազ է տեսել մարդը, ինչ որ դեպք է եղել իր կյանքում, խնդրել Աստծուն, անհավատ է ինքը, բայց ուղղակի խնդրել է, ինչ որ պարագայի մեջ, ծառայության մեջ, մեկ էլ կատարվել է այդ հարցը։ Սրանք Աստծո գերմնական հպումներն են, ու սրանք առիթներ են մեզ լույսը տանելու համար, այդ Աստծուն հայտնելու համար, որտեղ մենք Հիսուսին չենք հայտնում աստվածաբանական քննարկումներով, մենք Հիսուսին հայտնում ենք իր զորությունով ու հոգով։ Երկրորդ, Հիսուսը տեսավ այդ մարդուն ու իմացավ այն մեկն է, որի վրա պետք է այդ հրաշքը կատարվի։ Նկատել եք, ոչ հարցում է, հավատք ունես, ճանաչում ես ինձ։ Բարտիմեոսը խեղճը ճղում էր իրան, Հիսուս Աստծո որդի, Դավթի որդի օգնիր ինձ, հավատում էր, գիտե, կամ մարդկանց, հավատում ես, որ կարող եմ, հավատում ես, հավատում ես, ստեղ Հիսուսը բացարձակ հավատք չի հարցնում,
իրան պետք էլ չի որ հավատա, որ կարող խանգարի իր հավատքով։ Այստեղ բացարձակ Հիսուսը գործում է իր հավատքով։ Գործում է ինչ որ հայրը անում է։ Ինչի՞, որտեղ ինքը փնտրում էր, թե ում է հայրը ցույց տալիս, ով պետք է բժշկվի։ Ուեն որ գրված է իմացավ, այդ իմանալը գնոսիոս բառն է այնտեղ, որ չին ժանգում տեսնելով իմանալ, դա էյդո բառն է, հունարենում տեսնելով մի բան իմանալը էյդոն էր։ Գնոսիոսն ժանգում էր լսելով, հասկանալով, ճանաչելով, որն ժանգում էր Աստծո միջամտություններ, կարելի ասել մարգարեական հայտնություններ այնտեղ։ Առաջին փնտրի գերմնական հպումները, երկրորդ փնտրի մարգարեական Աստծո հոգու դրսևորումը։ Աստված ուզում է, մենք ոնց ասեմ, Հովհան ու Ավետարանը ամենամարգարեական ավետարանն է, այնտեղ բոլորը մարգարեանում են, նույնիսկ Կայափան է մարգարեանում, նույնիսկ Հանրապետն է մարգարեանում։ Պողոսը Կորինթացիներին ասում, ուզում եմ ամենքդ մարգարեանանք, որտեվ բոլոր պարգևները լավ են, նախանձավոր եղեք, ասում է բոլոր պարգևներին, բայց մանավանդ մարգարեանալուն, ինչի՞, որտեվ ոչինչ այնպես չի կառուցում հոգևորապես ինչպես մարգարեություն։ Ու առաջի բանը, որ թշնամին միշտ ուզեցել է եկեղեցուց հեռացնի, կամ փոխարինի կեղծ մարգարեությունով։ Փնտրի մարգարեական հոգու դրսևորումը, որտեվ երբ որ Աստված մարգարեաբար դրսևորվում է մարդու կյանքում, այդ ժամանակ որ Աստված ռեալ կենդանի իրական է դառնում իր համար, ավելին քան զուտ գաղափար կամ միտք կամ ինչ-որ բան։ Նույն Պողոս ասում է, եթե բոլոր լեզուներ խոսեն և ձեր մտնեն անհավատներ կամ տգետներ, կասեն խելքներդ գցել եք։ Բայց եթե բոլորը մարգարեանան և իրանց սրտի խորհուրդները բացվեն, ինչ պետք ասեն, Աստված իրոք ձեր մեջ է։ Աստծուն հայտնում է մարգարեական հոգին։ Հայտնության մեջ Հիսուսի վկայությունը մարգարեական հոգին է։ Աղոթեք, փնտրեք մարգարեական հոգու դրսևորում։ Երրորդ, Հիսուսը գնաց ամենակարիքավորներին, ամենացածրերին, ճիշտ ոնց որ սամարուհին էր, ճիշտ ոնց որ այն մեղավոր կինն էր, կույրն էր, որ իրականում պարզվեց ոչ ոք էլ չունի իր կողքին, ու այս մարդն էլ ամենակարիքավորն էր, ոչ մեկին չուներ։ Գիտեք, Հովհանեսը այստեղ այտենց միստիկ պատկեր է ստեղծում իրականում։ Աստծո հրեշտակը իջնում էր, խառնում էր ջրերը և խառնելուց ինչ էր դուրս գալիս, կեղտ էր դուրս գալիս։ Հիսուս եկավ ու խառնեց այդ հասարակության ջրերը, ու այդ ողջ կրոնական կեղտը մարդկանց չսիրելը Աստծուն իրականում, չհետևելը Աստծուն, չկարևորելը դուրս եկավ։ Ու հենց այդ մարդը իրանց համար համարված էր ամենաներքևի հասարակության տենց ասած աղտերից մեկը, ու հիմա Հիսուս ինչ է անում, այդ մարդուն բարձրացնում է։ Գնալը կարիքավորներին, գնալը ցածրերին, այսօր եկեղեցին սիրում է պուպուշ մարդկանց մենակ իրանց մեջ։ Աստված բոլորի Աստվածն է։ Այն փողոցներում կանգնած կանանց Աստվածն է, այն աղբանոցներում փորփրող մարդկանց Աստվածն է։ Մենք աշխատում ենք չնկատենք իրանց, խուսափենք իրանցից, Հիսուսը հենց գնաց իրան, հենց դիտավորյալ ամենակարիքավորին գնաց, գնա կարիքավորներին։ Այնտեղ Աստծո բարությունը ամենաշատ էր, հիմա որտեղ ամենաշատ կարիքն է, որտեղ այդ մարդկային հասարակության տիղն ու նստվածքն է, ինչ որ ես մեր աղբյուրներն անում են շատերին ազատելով ուտեից։ Շարունակի ապրել սուրբ ու առաքինի կյանքով, շարունակի սովորեցրել դա, շարունակ ապրել առաքինությունով ու սրբությունով։ Հիսուսը գտնում է այդ մարդուն, ասում է, տես բժշկվեցիր, էլ մեղք մի գործի, որ ավելի չար բան չպատահի, որտեղ մենք նաև դա այն շնորհքի մասն էր, հիմա ճշմարտության մասն է։ Հա շնորհք է ներումը, հա շնորհք է բժշկությունը, հա շնորհք է ընդունելը, սիրելը, բայց այդ չի նշանակում շնորհքը ճշմարտության հաշվին։ Շնորհքը ճշմարտության համար, շնորհք և ճշմարտություն, շնորհքը գալիս է, որ գա ճշմարտությունը, շնորհքը տեղ է բացում, տեղ է սարքում ճշմարտության համար։ Տես բժշկվեցիր, էլ մեղք մի գործի, տես ա շնորհքն ա, հիմա ճշմարտությունն ա, այդ նույն Աստվածն ա, մեկ համ շնորհքով, համ ճշմարտությունով, ու ավելի վատ բան չպատահի։ Փաստորեն
38 տարվա հիվանդությունը հələ վատման չի, ավելի վատման էլ կարող է լինի։ Ժամանակի առումով շատ չեմ երկարացնում։ Եվ 5-րդը՝ մի վախեցիր, գերմնական առաջիններ, մարգարեականը 2-րդը, ցածրերը 3-րդը, սուրբ կյանքը եւ սովորեցնելը 4-րդը, 5-րդը փոխիր կրոնական մտածելակերպը, մի վախեցի։ Լույսը պետք է քանդի խավար, ինչ վախենալ։ Կրոնավորություն պետք է կրոնավորություն կոչվի, սխալը պետք է սխալ կոչվի։ Չսիրելը Աստծուն պետք է չսիրել կոչվի, կուրությունը Աստծո հանդեպ պետք է կուրություն կոչվի։ Հիսուսը չվախեցավ, ինքը հենց դիտավորյալ էր անում դա, դիտավորյալ այդ մարտահրավերը էր նետում, փոխելու մարդկանց մտածելակերպը, իրանց պատկերացումները, իրանց հոգևորության, իրանց անձի եւ Աստծո վերաբերյալ։ Հարցեր դուր, փոխիր։ Միշտ հողում արա Աստծուն, Աստծո գործը։ Ու Հիսուսը հողում արեց հոր գո, հայրս գործում է, ես էլ եմ գործում, հայրը, հայրը, Աստված։ Ես ինքս ինձ ոչ Աստված անում, չես կարող ասել, որ Աստված չի անում։ Եվ որ սա էլ ասեմ ու աղոթենք։ Եվ որ ավետանը մտավ հեթանոսների մեջ, եւ Պողոսը քարոզում էր շնորհքի ավետարանը, հրեաների մեջ անհանգստություն առաջացավ, իրանք չհամաձայնվեցին, որտեղ ասում են պետք է թլպատվել եւ օրենքը պետք է պահել, ու վեճ էր գնում դրա համար, որ ասում են, եթե մինչեւ թլպատություն չլինի, քրիստոնյա են իրանք արդեն։ Դա Հիսուսի եկեղեցին էր Երուսաղեմում, բայց շարունակում էր քարոզել թլպատություն եւ օրենք պահել։ Այն աշխան, որ վեճ եղավ եւ Անտիոքից որոշվեցին Պողոսին, Բարնաբասին ուղարկելու, որպեսզի այդ վեճի հարցը լուծվի։ Ինչ արեցին իրենք իրանց հետ? Տարան Տիտոսին, չտարան Տիմոթեոսին, որը թլպատված էր, տարան Տիտոսին, որը անթլպատ էր, տարան ու ասեցին, նայեք, ավետարանը, որ մենք քարոզում ենք, դա գաղափար չի, հեսամարդը, ավետարանը ինքնա, իր կյանքում Աստծո շնորհքն է, իր կյանքում Աստծո ճշմարտությունն է, այ տեսեք, հավանում եք իրան, սա ենք քարոզում, որտեվ ամեն քարոզչություն արդյունք ունի, կյանքի արդյունք ունի։ Ինչին մարդը հավատում, ինչպես հավատում, այդ արդյունքներն ունենալու է կյանքում։ Ձեր կյանքը ձեր քարոզչության արդյունքն է։ Ինչին դուք հավատացել եք։ Բոլորն էլ քարոզում են։ Բոլորն են քարոզում։ Ամեն մեկ իր ձևով։ Ինչին հավատում ենք, դրա արդյունքներ ունենալու են կյանքում։ Դա մարդ մի վախեցիր մարտահրավեր նետելու սխալ քարոզներին, սխալ մտքերին։ Գիտեմ, դա պոպուլյար չի դարձնելու ինձ ու քեզ, բայց դա միակ ճանապարհն է լույս լինելու։ Ամեն, ենք կանգնենք Տիրոջ առաջ։ Ու հիշի, որպես Աստծո լույս, դա իր շնորհքն է քո կյանքում եւ իր ճշմարտությունը, ու մենք էլ գործում ենք շնորհքով ու ճշմարտությունով։ Բերում ենք շնորհք ու ճշմարտություն։ Բերում ենք ողորմությունը, սերը, Աստծո ներումը, համբերությունը, բայց նաև արդարությունը, սրբությունը, ճշմարտությունը։ Դա մարդ մի վախեցի, երբ որ ջրերը խառնում ես, խառնի այդ ջրերը, արժի իրանց խառնել։ Տերը խառնում այդ ջրերը, դու էլ խառնի։ Մեր Աստված, մեր Հայր, Սատանան շնորհակալ ենք քեզանից, որ մեզ լույսի որդիներ ես դարձրել, քո նման։ Ոչ թե մեզ ևս մեկ այլ պատվիրանների ցուցակ ես տվել կատարելու, պահելու, դրանով պարծենալու, այլ մի հատ նոր կյանքի իրականություն ես տվել շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Ու շնորհակալ ենք, որ քո որդին Հիսուսը հենց այդ մեր մոդելն օրինակն է, որով տեսնում ենք իր մեջ քո փառքը լեցուն ճշմարտությունով ու շնորհքով, որ ինչը մեր կյանքում ես գործում, որ ինչպես Հիսուսի կյանքում էր, նույնը մեր կյանքում է։ Դու գործում ես այդ նույն շնորհքով ու ճշմարտությունով, որտեղ քո կյանքը մարդկանց լույսն է, քո շնորհքը ու քո ճշմարտությունը իրանց լույսն է։ Խնդրում ենք, դարձրա մեզ Հիսուսի նման, շնորհքի ու ճշմարտության մարդիկ, սիրո, ներման, ողորմության, բայց նաև արդարության, սրբության, որ այն, ոնց որ Հիսուսը ասեց, ձեզանից ով կարա ինձ մեղադրի մեղքի մեջ, այ տենց մենք անմեղադրելի լինենք մեր առաքինությամբ, մեր պարկեշտությամբ, մեր նվիրումով, մեր ազնվությամբ, բայց նաև սիրելով, ներելով, ողորմելով, համբերելով, ճիշտ քո նման, լինելով լույս խավարի մեջ։ Հիսուսի անով խնդրում ենք օգնիր մեզ, մեր շուրջ եղած մարդկանց էլ
տանելու այդ լույսը, գտնելու իրանց կյանքում այդ գերբնական քո այդ ձեռագիրը, այն տեղերը, որ դու թողել ես, մատնահետքերը տեսնելու իրանց կյանքում, խոսելու, արձագանքելու, ներգրավելու այդ իրականությունների մեջ, օգնելով իրանց այդ դրա միջոցով տեսնելու քեզ, ճանաչելու քեզ, փնտրելու մարգարեական հոգին ինչի դեր մարգարեաբար մեր միշտ այդ փնտրտուքը մեր մեջ լինի, մեր սրտերում լսելու քո ձայն ուրիշների համար դեր, լսելու քո կանչ ուրիշների համար, սիրտ ունենալով ընկածների համար, ցածրերի համար, այն ներքենների համար, ինչին շատեր ուզում են աչք փակեն, մոռանան, չնկատեն, չտեսնեն, բայց դու ես դիտավորյալ ընտրում ես իրանց, որտեվ Աստված չընտրեց ես, չգիտեմ, պատվավորներին, հզորներին, իմաստուններին, Աստված ընտրեց ես աշխարհի հիմարներին, ցածազգիներին, նվաստներին, որպեսզի ամոթով անի նրանց ու փառավորվի ես սրանց վրա ու միջոցով։ Օգնիր մեզ իմաստուն ձևով փոխելու այդ մտածելակերպը, ճանաչումը քո, այդ սխալ մոտեցումները, որ նրանք, ովքեր քո անունից են, բայց բնավ կապ չունեն քո հետ, ի վերջո չեն քեզ, եւ նրանք, ովքեր համարում են իրանց հեռու քեզանից ու նվաստ, գտնեն քեզ նորից, Հիսուսի անունով ենք խնդրում, դարձրա մեզ լույս քո պարքի համար, քո եկեղեցին ասեց, ամեն։ Նորանակ հայտարությունները և մեր երկպաների ծառայության համար։